Բարեկամներ, մենք այժմ գտնվում ենք Վաղարշապատ խոշորացված համայնքում, Հայթաղ բնակավայրում 1038 տեղամասում ահազանգ կար, որ բաց քվեարկություն է տեղի ունեցել։ Մենք եկանք այստեղ հասկանալու ինչ իրավիճակ է։ Այստեղ էր նաև Մայր Հայաստանի վստահված անձանցից, ով ներկայացրեց իրավիճակը։ Միաժամանակ պետք է նշեմ, որ Հայաքվե դիտորդական առաքելության ներկայացուցիչ կար, ինչպես նաև մեր ձևով շարժման անդամ, պառլամենտարիզմ կարծեք դիտորդական առաքելության ներկայացուցիչ, ով պնդում էր, որ կուտակումներ կան այս տեղամասի դիմաց եւ եկան այդ մասով եւս արձանագրություններ կազմեցին։ Պարզվեց, որ մենք եւս դարձանք արձանագրություն կազմելու առիթ այս մարդկանց համար, որովհետեւ մենք մտանք ներս, գրանցվեցինք այն ժամանակ, երբ քարտուղարը ավարտեց իր աշխատանքը արձանագրություն կատարելուց հետո միայն, եւ այդ ընթացքում հասցրեցինք նաեւ մինչեւ գրանցվելը հարցազրույց անել եւ նկարահանում իրականացնել, որովհետեւ այդ պահին մեզ թվաց, որ իրավիճակը ոչ ստանդարտ է եւ դիտորդական առաքելությունների ներկայացուցիչներից մեկը իրականացնում է գործողություններ, որոնց իրավասությունը չունի, եւ այսպիսով հիմա ձեզ կներկայացնենք իրավիճակը, որը տեղի ունեցավ, որը գրանցվեց այս տեղամասում։ Մենք արձանագրել ենք։ Դե չկա։ Նայելու ունեն, բայց նկարելու ոչ։ Նկարելու համար չենք նայում։ Ուղղակի նայում ենք, որ հասկանում որտեղ է գրանցված։ Ներողություն, դուք ով եք, բարև ձեզ։ Ես հանդիսանում եմ դիտորդ Հայաքվե ազգային քաղաքացիական միավոր։ Եվ ինչ եք։ Խախտում ենք արձանագրել, քաղաքացին ակնհայտ կատարել է բաց քվեարկություն, մոտենալով քվեաթերթիկներին, միանգամից նշել է X քվեաթերթիկը վերցնել, միանգամից կազմեցինք արձանագրություն, հիմա ցանկանում ենք նաև կասկածներ կան, որ այլ տեղ է ապրում եւ բնակության հասցեն եւ գրանցման հասցեն իրարից տարբերվում են, հիմա ցանկանում ենք ճշտել որտեղ է գրանցված։ Ումից եք ցանկանում։ Այստեղ մեր ցուցակներից ցանկանում ենք իմանալ որտեղ է գրանցված։ Բայց դուք իրավունք ունեք միջամտելու։ Դե տեսեք, երբ որ արձանագրություն ենք կազմում, պետք է նշման բաժնում նշենք հնարավոր տվյալներ, որպեսզի հետագայում կարողանանք դա ապացուցել։ Դրա համար ցանկանում ենք մեզ համար ինֆորմացիա հավաքել։ Ես ուզում եմ հասկանալ, դիտորդ իրավունք ունի միջամտի, ինֆորմացիա հավաքի, հարցեր տա։ Տեսեք, դիտորդը կատարում է դիտորդական առաքելություն, բայց երբ որ արձանագրություն է կազմում, այսինքն նշվում է դիտորդի անուն ազգանունը, որ ինքն է կատարել։ Հիմա ես ինձ համար փորձում եմ ինձ ապահովագրել, քանի որ ես եմ դրա պատասխանը տալու։ Ես ինձ համար ինֆորմացիա եմ հավաքում, որպեսզի կարողանամ հետագայում։ Ես ուզում եմ հասկանալ, դիտորդը իրավունք ունի ինֆորմացիայի հավաքման գործողություններ իրականացնել։ Տեսեք, եթե ես այստեղից չհավաքեմ, ես կարող եմ ցուցակներից վերցնել այդ տվյալները։ Ես չեմ հարցնում, դուք ինչ կարող եք, հարցնում դուք իրավունք ունեք։ Իրավունք ունեմ, եթե ես արձանագրություն կազմել եմ, ուրեմն իրավունք ունեմ։ Տրամաբանական է, չէ՞, եթե ես արձանագրություն կազմում եմ։ Ես տրամաբանության չեմ հղում, ես հղում եմ օրենքին։ Դիտորդը իրավունք ունի բաներ արձանագրելու համար, ինֆորմացիա հավաքի, միջամտի, հարցաքննի, ինֆորմացիա հավաքի։ Հարցաքննի, ումից հարցաքննի։ Հարցն եք տալիս, ցուցակներն եք նայում։ Ցուցակներն էի նայում, այո, որովհետև դա իմ աշխատանքի մասն է կազմում։ Եթե ես աշխատանք եմ կատարում, դիտորդական աշխատանքը կատարում, նաև կարող եմ դա ճշտել։ Ինձ համար։ Ինձ համար։ Այո, որպեսզի ես, նորից ասում եմ, կրում եմ պատասխանատվություն դրա համար։ Շատ լավ։ Մտնում եմ այդ պատասխանատվության տակ։ Կներկայանաք։ Ներկայացա արդեն։ Ես Աննան եմ։ Պարոն Սարգսյան։ Լսում եմ։ Ինչ միջադեպ է տեղի։ Միջքաղաքացին եկել էր, սկզբում այստեղ մայր ու աղջիկ էին, Արշակյան ազգանունով։ Մայր աղջկան ասում էր՝ հանկարծ չսխալվես, ինչ պիտի ընտրես հանկարծ, հետո մոտեցան քվեաթերթիկները վերցնելուց, ասեց ինձ կոնկրետ 7 համարը տվեք, ուրիշ բան մի տվեք։ Հետո դրանից հետո մի հատ էլ գնացին քվեախցիկներ, մայր ու աղջիկ, այնտեղ էին իրար հետ զրուցում։ Այսինքն դա խախտում է, էլի, բացահայտում է ընտրության արդյունքների գաղտնիությունը, բացահայտել է քաղաքացու կողմից, որը արձանագրում ենք մատյանում։ Չի կարելի։ Արձանագրվել է արդեն։ Չէ, արձանագրում ենք հիմա։ Դե մարդ չենք խփում, արձանագրում ենք։ Ընդամենը արձանագրում ենք։ Արձակի։ Խնդրում եմ կասեք, Ես ձեզ մի քիչ առաջ Ինձ չասացիք, չէ։ Մյուս երիտասարդն ասաց, որ սխալ անուն ազգանուն եք ասում։ Արփինե Արշակյան, Արփինե Արշակյանը իր մորը։ Այդպես նշել եմ։ Այդպես նշել եք։ Այդպես ես նոր ասեցի։ Նշեցի։ Հենց առաջ ես ձեզ ներկայացրի անուն ազգանունով։ Որ ասացիք սխալ է, ես չեմ մտապահել։ Ասացիք ինքը չի, մյուսն է, սխալ է, դրա համար ես չեմ նշել։ Կարող եք ձեր ընկերոջ հարցնել, ինքը գիտի։ Գնում եք ծրարի մեջ, որս մասից Երևան։ Մնացածը այնտեղ արջի գրպան, արջի գրպան է։ Այս պահել Այս նորից կբերես կտասը։ Այս փոխել ծրարի հետ։ Պարոն Վարդանյան, ինչ բաց քվեարկության մասին է խոսքը եղել։ Ճիշտ ասած, ընտրողը ըստ երևույթին լրիվ նոր ոնց որ դրոշմանիշը կպցնենք։ Հետո ոնց որ այդ ընթացքում ինքը այդ իր մայրն էլ էս կողմն էր քվեարկում, մյուս կողմը։ Ոնց որ այդտեղ մորն էր ուզում հարցնել, տենց մենք իրանց ասում, որ իրար մի խոսացեք, ու մի քանի անգամ ակնհայտ երևում էր, որ ընտրողը չի տիրապետում այդ ընտրելու գործընթացին։ Այդ ա եղել։ Արձանագրվել է արդեն։ Ինչ։ Արձանագրվել է։ Այո, արձանագրվել է, որ ընտրողը այտենց ոնց որ մի քանի անգամ մտել, հելել է, մտել, հելել է, զուտ նրա համար, որ կարենար քվեաթերթիկը ճիշտ դներ ծրարի մեջը, որպեսզի կարենային դրոշմանիշը կպցնեին։ Իսկ տարիքով էին։ Չէ, նու այդ աղջիկը կարող է մի 35-40 տարեկան, բանը կարանք նայենք, տենանք որ թվից ծնված է։ Դե չէ, անձնական Հա։ Մայրը երևի տենց մի 60 էլի։ Հա, շնորհակալ եմ։ Արձանագրության տակ դուք չեք ստորագրում։ Համաձայն չեք ստորագրում։ Հա։ Արձանագրության Հեսա կվերջացնի, ես իմ Մեզ էլ գնացեք անել։ Այստեղ գնում է հաստատ ուղղորդում։ Եթե կանգնած զրուցում են, դա ուղղորդում է, արգելք է, եթե կանգնած այնտեղ Ենթադրում եմ, ես արձանագրում եմ այդ փաստը, հետո դրանից հետո, ասենք, հա, թող մարմինը 70-80 մետր հեռավորության վրա են կանգնած։ Ես ներողություն եմ խնդրում, բերեք, ես իրացնեմ իմ իրավունքները, ես արձանագրություն եմ գրում հիմա, հետո մնացածը թող արդեն Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարզի։ Ես իմ իրավունքներն եմ արձանագրում։ Ներողություն, դուք ինչու եք ընտրողներին ուղղորդում, ցույց Ինստրուկտաժը տալիս անում է հանձնաժողովը, ոչ թե վստահված Ուղղորդում անձը։ չկա, մարդկանց Չէ, ցանկացած բացատրությունը լսեք։ Մարդկանց հանձնաժողովի անդամը դրսում ասում էր՝ «Սպասեք», ես էլ ասում եմ՝ «Ինչ եք քաղաքացիներին սպասեցնում, այստեղ կուտակում առաջացնում», երբ որ ազատ է, Դուք իրավունք չունեք, ասեք, Արշակ ջան։ Չէ, ինչ իրավունք չունեմ։ Որովհետև հանձնաժողովի նախագահը կարա փակի Ես իրավունք չունեմ, քաղաքացին ընտրել է, այստեղ կուտակվե կանգնել է։ Եթե կա Չասեմ կուտակում դուրս գա։ և նոր ընտրողը եթե Ոստիկանին ասում եմ, ասեք դուրս գա, ոստիկանը դուրս չի անում, ես ասում եմ, ասեք դուրս գա։ Ուղղորդեք, ասեք։ Չէ, ուղղորդում դա ուղղորդում չի։ Ուղղորդում չէ, թեկուզ ինստրուկտաժ անեք կամ Ինստրուկտաժ չեմ անում, մի այստեղի վստահված անձը ասում էր կանգնեք, ասում եմ ինչ, ես իրան ասացի ինչի եք ասում կանգնեք, երբ որ ազատ է, մարդ չկա այնտեղ, ասեք թող մոտենան այստեղ։ Հոսքը կարգավորում է հանձնաժողովը։ Չէ, չէ, հոսք չեմ կարգավորել, դուռը բացել են, որ մարդիկ համենան։ Չէ, ես տեսա դրսում կանգնած մարդիկ։ Չէ, չէ, սխալ եք տեսել։ Այո, սխալ եք Քիչ առաջ ցերեկվա ընթացքում ներկայացուցիչը վկան քաղաքացիական պայմանագրի վստահված անձը քաղաքացիական պայմանագրի ուղղորդում է, նաև ասում էր, որ այս մարդուն գրանցեք որպես օգնական։ Եկեք ես փաստամ ձեզ։ Դիտորդ արձանագրեք։ Մեկ վայրկյան, մեկ վայրկյան, որտեղ ես հիմա այստեղ եմ, ես իմ աչքի տեսածն եմ ֆիքսում եւ տեսնում եւ ասում եմ ինչպես պետք է լինի բնականոն ընթացակարգը։ Հանձնաժողովն է լիիրավ պատասխանատուն ընտրողների հոսքի կարգավորման, եթե պետք է, այսինքն խցանումներ են առաջանում տեղամասում, կանգնեցնի այդ պահ նոր ընտրողների մուտքը դեպի տեղամաս, մինչև կթոթափվի, այսինքն մինչև ներկա ընտրողները կընտրեն, դուրս կգան եւ նորից կբացվի տեղամասը մյուս ընտրողների առաջ։ Դրա համար այդ հոսքը կարգավորում է հանձնաժողովը, վստահված անձը չի։ Վերջացրեցիք։ Հիմա ձեզ մի հարց տամ, էլի, որպես դուք ցիվիկ եմ, հա, ցիվիկ։ Դուք որպես լրատվամիջոց դուք էլ եք խախտում կատարել, դուք եկաք այստեղ տեսանկարահանում արեցիք, դրանից հետո նոր այնտեղ գրանցվեցիք, ինչի համար կբացատրեք։ Որովհետև ես պարտավոր չեմ, ես ինքս ինձ պետք է ասեն արի գրանցվի, գրանցվի։ Չէ, դուք այդ տեսանկարահանում եք իրականացրել, դրանից հետո նոր գրանցվել եք, դուք պարտավոր էիք գրանցվեիք, նոր տեսանկարահանում իրականացնեիք, դուք խախտել եք այդ ամենը, ճիշտ է։ Որպես լրատվամիջոց խախտում եք իրականացրել։ Դա է խախտումը։ Իսկ մեր քաղաքացիներին, որ բարեկիրթ, հիմա տեսեք, այստեղ կանգնած հանձնաժողովի նախագահ մարդիկ այստեղ կուտակված ոչ մի գործառույթ։ Խնդրում եմ այդ մարդկանց, ասեք կամ գան ներս, կամ գնան դուրս։ Հիմա այս պայմանությամբ, բայց այստեղ էլ ա կուտակում։ Դուք ստե չեք թողում մարդիկ գան ներս։ Ժողովուրդ ջան, մենք թողում էինք, Դե լրատվամիջոցը եկավ, հարցեր տվեց, սենց Դե ես էլ ասում եմ, հարցերը ելեք դուրսը տվեք։ Դուք մեր ձևով շարժում եք, չէ՞։ Ես։ Ձեր դեմքը շատ ծանոթ է։ Իմ դեմքը, իմ դեմքը շատ տեղերից կարող է ծանոթ լինել։ Մեր ձևով շարժում եք, չի ծանոթ։ Ես եւ եղել եմ սրբազան պայքար շարժումից, ես ընդդիմադիր հայացք եմ ունեցել։ Հիմա, այո։ Մեր ձևով շարժում եք։ Այո։ Ու դա ոչ մի ձևով չի խոչընդոտում, չի խոչընդոտում դիտորդական առաքելություն ունենալու համար։ Ես նաև հասարակական կազմակերպություն ունեմ, գիտակից հասարակություն կենտրոն։ Դա էլ ասեմ իմացեք։ Դնում եք ծրարի մեջ, բերում եք, ցում եք քվեարկություն։ Մնացածը դե իմացեք։ Չէ, Այժմ մի ջղայնացում։ Ավարտած սպասում են։ Ասեք, այդ կողմի էլ եկավ։ Մտածում եմ դեռ։ Պետք է սպասես ստիպված։ Սկզբում պիտի գրանցվեր նոր։ Այսինքն նոր նկարահանում աներ, ճիշտ եմ ասում։ Այսինքն ճիշտ է։ Ես ասեք, ես գրանցվել եմ։ Այսինքն CVK-ը խախտում արել, ճիշտ է ասում։ Երկու գործողություն միաժամանակ։ Չէ, ես խախտումը արձանագրել եմ։ Դուք կարաք միաժամանակ անել, ասեք անպահ։ Միաժամանակ կարել եք։ Չեք կարող միաժամանակ, բա ոնց անենք, որ դուք այդ ժամանակ բան էիք անում, արձանագրություն էիք կազմում, մեզ արձանագրությունից հետո կգրանցեցիք։ Ոնց անենք բան, որ միաժամանակ կարողանանք երկու գործողություն անել։ Այդ պատը լինում, հա։ Դուք ինչ եք անում, արձանագրում չեք կարող Ես հենց հիմա այս հարցը կլուծեմ ու շատ բաց է։ Մի երկու բառով ասեք, մի հատ նայեմ, հասկանամ ստեղ ինչ ա եղել։ Որոշողը ես չեմ, Մալթյանի կենտրոնական հանձնաժողովն է որոշելու, հավանաբար եթե կընդունի, որ Վերջում քվեարկեց։ Բան է, անունի չէ, ավագանիներին է չեն թողնում։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CVKM-ի YouTube-յան էջին։